Գյումրիում նախկին ռադիոգործարանի հանրակացարանում բնակվող ինը ընտանիքները այս ամանորն էլ կդիմավորեն խիստ վթարային շենքում, չնայած ավագանին դեռ 2 ամիս առաջ նրանց հարցով որոշում էր կայացրել։ Հնարավորություն չունենք, մնացել ենք այստեղ։ Եթե իրանք ի վիճակ են, իրանք կվերցնեն իրանց վրեն մեր վարձերը, ով համաձայն չէ այստեղ։ Բոլորս էլ համաձայն ենք, երթանք գոնյա կոմունալ հարմարությունը չկա այստեղ, լողնալու հնարավորություն չկա այստեղ, ոչ մի բանի։ Մենակ ջուր, ջուրն էլ կրովի, պատվալային հարգն է, ոչ մի բան չկա։ Ով համաձայն չի եղնի ստեղից երթալը։ Ավագանին որոշումը կայացրել էր հոկտեմբերի 16-ին կոռուպցիոն մեղադրանքով կալանավորվելուց 4 օր առաջ քաղաքապետ Վարդան Ղուկասյանն էր ներկայացրել նախագիծը։ Տանք 2 տարով վարձակալության գումարներ, որ իրենք ապրեն վարձակալության նորմալ պայմաններում, բայց այդ շենքը մենք ուզում ենք անպայման ամրացնել քաղաքապետարանը եւ կողքի շենքը եւս, որը նմանատիպ շենք է, մենք դիմել ենք կառավարություն, որ դա այդ շենքը եւս տան քաղաքապետարանին, որ մենք կարողանանք մրցույթ հայտարարել եւ ամրացնել այդ երկու շենքերը։ Նախագիծը միաձայն ընդունվեց, քաղաքային իշխանությունները որոշեցին վթարային շենքը վերականգնել ու անօթևան ընտանիքներին հատկացնել, իսկ մինչ այդ նրանց տեղափոխել վարձակալած բնակարաններ։ Այժմ բնակիչները աչքները ջուր կտրած սպասում են տեղափոխմանը։ Հոգնել են տարիներ շարունակ անձրևաջրերի դեմ կռվելուց, ջուր կրելուց ու տարրական պայմաններից զուրկ ապրելուց։ Տանիք չկա դե նորմալ։ Սաղ կատակը տներներս։ Ջուրն է կրովի է, ոչ մի կոմունալ հարմարություն չկա, հեչ բան չկա։ Դե ուզած չուզած ոսկի կերտամ ծանոթի տուն, բարեկամի տուն, երեխեքին կլողցնեմ, որ երեխա մակուր ստա գոնե ստա բարդ։ Այս պայմաններում չգիտեմ, նորմալ մարդն է կա ապրի ստեղ, ինվալիդ կդառնա։ Խոնավություններ, դու եւ այլն շատ բաներ էլի։ Ուրիշ բանով ինչ ներկայացնենք։ Պիտի մարդիկ կապրին այստեղ գոնե մի 10 րոպե, որ իրանք հասկանան ինչ ապրումների մեջ կապրեն։ Թե չեսպես խոսքերով ում է ինչ ասես, հեչ մարդ չի հասկանա, դի իր ինքը չի զգա ինքն, որ դիք հասկանա։ Դի կա ապրի, որ ինքը զգա ինչ կկատարվի։ Ավագանու որոշման մասին լսել են, բայց չեն հավատացել, մինչև չեն տեսել։ Ոմանք էլ չեն հավատա, մինչև վարձով տան բանալին ձեռքներին չլինի։ Սաքսուլ խծան գնաց, այդ իրանց որոշումն է, համակարգչի մեջից հանին բերին տվին, դե նայեք որ իրականի։ Դե չենք հավատա։ Մի ինպես որ ես ոչ թե մեկին կմեղադրեմ, հեչ մեկին էլ չեմ մեղադրել, պրոստը արդեն հույսերս կորցրած ենք, էլի, իշխոր արդեն հույս չունենանք, էլի, միայն կուկան խոսքի կսեն սպես կեղնի ու չենք հավ, իշխոր հավատը մեջներ ծես կորած եղնի։ Անսպասելի էր ճիշտն ասած, բայց դե ինչ կսեն մինչև բալինքը ձեռդ չեղնի, չես հավատա, ինչ եք ուզե եղնի։ Ինչու է ձգձգվում վթարային շենքում ապրող ինը ընտանիքների վարձով բնակարան տեղափոխվելու գործընթացը, հատկապես որ ավագանին բնակվարձի գումարը հատկացնելու որոշումն արդեն կայացրել է։ Գյումրիի քաղաքապետարանի բնակարանային բաժնի փորձագետ Անուշավան Պապիկյանն ասում է, շենքի ամրացման մրցույթին են սպասում։ Երբ մրցույթը կայացավ տվյալ շենքի, այսինքն գործարանային երկու կոտորակվեց շենքի վերականգնման աշխատանքների մրցույթը երբ կայացավ, մենք անմիջապես բնակիչներին տեղափոխել ենք վարձավճարով բնակարաններ, վարձակալությամբ բնակվելու։ Վարձը տալու է քաղաքապետարանը։ Այսինքն մրցույթից է կախված։ Այո, շինարարության մրցույթից է կախված։ Երբ մրցույթը կայացավ, մենք իրանց արդեն տեղափոխել ենք վարձակալության բնակարաններ։